Զուգայրիս։ Thank you, Mr. Chair. Dear Mr. Prime Minister. Շնորհակալություն պարոն նախագահ, հարգելի պարոն վարչապետ, իմ հարցը գրեթե նմաններ կամ ամբողջովին նույնը ինչ գործընկերոջ տվեց Ալդեից։ Մենք չենք համակարգել իմիջայլոց հարցերը, եթե կարելի է ես շարունակեմ այդ հարցը, խնդրում եմ մեզ ասեք կոնկրետ ինչ ձևերով կարող է միջազգային համայնքը, հատկապես Եվրոպայի խորհուրդը լավագույնս աջակցել Հայաստանին այս կարևորագույն գործընթացում կապված փախստականների հետ, Լեռնային Ղարաբաղից փախստականների հետ։ Եվ ավելին, ինչպես նշեցիք ձեր ելույթում, ես եթե ժամանակ ունեմ նաև քննեմ մանրամասնեք այն քայլերը, որոնք կարող եք ձեռնարկել, որպեսզի ավելի շատ առաջընթաց ձեռք բերվի շատ կարևոր հարցերով, ինչպիսիք են օրինակ դատական համակարգի անկախությունը, պայքարը կոռուպցիայի դեմ, իրավունքի գերակայության պաշտպանությունը եւ ամրապնդումը։ Շնորհակալություն Ջորջ, հարգելի վարչապետ, ցանկանում եք պատասխանել։ Եվ սա վերջին պատասխանն է, քանի որ դժբախտաբար պետք է արդեն ավարտենք մեր առավոտյան աշխատանքը 3 րոպե, շատ շնորհակալություն։ Գիտեք, ժողովրդավարական բարեփոխումների ոլորտում այն ինչ միջև հիմա արվում է, մենք պետք է պարզապես Եվրոպայի խորհրդի հետ շարունակենք եւ խորացնենք մեր համագործակցությունը։ Եվ դա հաջողության պատմություն է, պարզապես նոր մարտահրավերներ են ի հայտ գալիս եւ մենք պետք է այդ մարտահրավերների հետ առերեսվենք եւ լուծենք Հայաստանում ժողովրդանալ դարձնելու համար։ Իմիջայլոց հարցերի մեջ կար նաեւ թե Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովը ինչով կարող է նպաստել խաղաղության գործընթացին։ Օրինակ, լեգիտիմ բառապաշարի օգտագործումը դրա կարևորագույն բաղադրիչներից մեկն է, որովհետև այն բառապաշարը, որ օգտագործվեց եւ որի օգտագործում ես դատապարտեցի, դա Հայաստանում լայնորեն ընկալվում է որպես տարածքային նկրտում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Էլի եմ ասում, խնդրում եմ բոլորիդ, Վաշինգտոնի հռչակագիրը ընդամենը 1 էջանոց փաստաթուղթ է, 1 էջանոց 5 կետ։ Խաղաղության համաձայնագիրն էլ հրապարակված իմիջայլոց շատ մեծ չէ, եւ դա է այն լեգիտիմ եւ համաձայնեցված բառապաշարը, որի վրա մենք պետք է հիմնվենք եւ որի օգտագործումն է միայն, որ մեզ հնարավորություն կտա նորածին խաղաղությանը խնամել եւ հասունացնել։ Ինչ վերաբերվում է Ղարաբաղի փախստական մեր հայրենակիցներին, արդեն ասի, մենք հույս ունենք, որ միջազգային հանրությունը ֆինանսական աջակցություն ցուցաբերի ավելի շատ նրանց բնակավորման հարցերը լուծելու համար։ Բայց Եվրոպայի խորհուրդը նույնպես կարող է աջակցել Ղարաբաղի մեր հայրենակիցներին համար տարբեր ծրագրեր իրականացնելով, այդ թվում վերամասնագիտացման, կրթության հարցերում նրանց աջակցության եւ կարծում եմ, որ դա շատ կարեւոր ուղղություն է, որպեսզի նրանք Հայաստանի զարգացող աշխատանքի շուկայում ավելի արագ գտնեն իրենց տեղը։ Իհարկե Հայաստանի կառավարությունը նման ծրագրեր իրականացնում է եւ միջալոց առաջիկայում մեր կառավարությունը պատրաստվում է համաժողով կամ աշխատաժողով հրավիրել, որտեղ մասնակից կլինեն Լեռնային Ղարաբաղից փախստական դարձած մեր հայրենակիցներ եւ այդ աշխատաժողովի ընթացքում մենք կփորձենք անմիջապես իրենցից լսել տպավորությունները մինչև այժմ իրականացված ծրագրերի վերաբերյալ եւ նաեւ որոշակի միջնաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերը համաձայնեցնել նրանց հետ կամ նրանց առավելագույնս ներառել բովանդակությանը ու քանի որ վերջին պատասխանն է վեաժողովի հարգարժան նախագահ, հարգելի գլխավոր քարտուղար, հարգելի ներկաներ, դեսպաններ, պատգամավորներ, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս հնարավորության համար եւ իմ հարգանքների հավաստիքը Եվրոպայի խորհրդին եւ նրա բոլոր ինստիտուտներին եւ շնորհակալ եմ Հայաստանի ժողովրդավարությանը այս ընթացքում ձեր ցուցաբերած աջակցության համար։ Շնորհակալ եմ։